Առանձնացնենք մեր կաշվե մակերեսը երկու մասի, որպեսզի տարբերությունը տեսնենք։ Մաքրեցինք կաշվե մակերեսը մեր Ultimate Cleaner-ի միջոցով եւ հիմա քսում ենք իր պաշտպանիչ քսուկը, Leather Protection կրեմը։ Ինքը շատ հիանալի պաշտպանում է կաշվի մակերեսը, պաշտպանում է եւ առաջացնում է հիդրոֆոբ, որը որ տալիս է արդեն կաշվին ավելի երկար։ Տեսնում ենք մեր խնամքի վերջնական արդյունքը։ Այս հատվածում արդեն կաշին մաքրված է, խնամված է, անզեն աչքով էլ է տարբերությունը երևում։ Եկեք միասին մի փոքրիկ տեստ անենք մեր protection համար, հա, գրիչով փորձենք գրել եւ խնամված եւ չխնամված մակերեսների վրա։ Ինչպես տեսնում եք, մեր չխնամված մակերեսի վրա գրիչով հեշտությամբ գրվում է, բայց երբ որ արդեն մեր գրիչը հասնում է մեր արդեն իսկ պաշտպանված կաշվի վրա, նույնիսկ գրիչը չի գրում իրա վրա։ Այսինքն մենք ստացել ենք պաշտպանված մակերես, որը անգամ գրիչից պաշտպանում է թանաքից։